ինքը իհարկե եղել է մարդ, որի որից ես սովորել եմ այդ քան բան, որ ես հաշվում ամենամեծ երջանիկ մոմենտներից եղել, որ ես ճանաչել եմ իր հետ և 25 տարուց ավել իր հետ շփվելու և հնարություն ունեցել, որ ոչ ունենամ որպես համահիմնադիր, բայց որպես մեծ ուսուցիչ և մարդ, որ իսկապես ինձ մի բան, որ իրան բոլորը սիրում հարգում ենք, ցավոք սրտի, ինքը գնաց մեզանից շատ շուտ, ավելի շուտ, քան մենք սպասում ենք, ուսանավորում ենք, բոլորը, որտեղ ինքը մեծ պլաններ ուներ գալ Հայաստան, վերջին անգամ որ այդ խոսում ենք, ինքը ասեց, երկու օր առաջ, մանուց առաջ, ինքը ասեց, Ռուբեն ջան, տարվա վերջում բան եմ դարձել, թշակի եմ գնալու, տեղափոխվել եմ Հայաստան, իր այդ միասին դիժան դպրոցը դարձնենք ամենալավ դպրոցը աշխարհին, չասեմ, շատ ցավալի է.